Ողջույն սիրելի մարզասերներ, այսօր իմ զրուցակիցն է գլորի վարկածով աշխարհի չեմպիոն Հարութ Գրիգորյանը, ով բոլորովին վերջերս ադրբեջանցի մարզիկ Ալիմ Նաբիևի հետ մենամարտում պաշտպանեց չեմպիոնական գոտին։ Ողջույն Հարութ, շնորհավորում եմ, կկիսվես քո տպավորություններով, ինչպիսին են դրանք մենամարտից հետո։ Տպավորությունը լավ են, որովհետև այս հաղթանակը նվիրել եմ հայ ազգին, սա մեծ հաղթանակ էր իմ համար։ Կասես, ինչ էիր զգում մենամարտի ժամանակ։ Շատ լարված էին զգում, լավ պատրաստվել էի, որ այս բոյը պտի հաղթեի ու հաղթեցի։ Քանի օր առաջ ժամանեցիր Երևան, այստեղ սպասում էր այսպիսի ջերմ ընդունելություն։ Սպասում էր այսպիսի ջերմ ընդունելություն։ Ես հաղթանակը նվիրել եմ Արցախին, ու ես միշտ մեր հայ ազգի դրոշը վերև եմ պահում։ Մենք շատ շնորհակալ ենք Հայկ Գուկասյանին, որ միշտ ամեն գալուց ինձ լավ դիմավորում է։ Այսօր սեմինար մարզում ունեցար Art Fighting Federation-ում, կասես, այստեղ տեսնում ես պոտենցիալ ունեցող մարզիկների։ Հա, պոտենցիալ տղեր կան, լավ ձիգ տղեր կան, ուղղակի պետք է լավ պարապեն, ու չկան դժվարա, պետք է միշտ լավ պարապեն։ Մեզ շշուկներ են հասել, որ դու ևս ցանկանում ես մենամարտել ընդհանուր մենամարտերում, իշքանով են դրանք հավաստի։ Ես կուզենեմ հետոյի վրա MMA կպնեմ, հիմա չեմ կարա, որտև այն բանով ես գլորիկ չեմպիոն եմ, հետոյի վրա կուզենեմ MMA կպնեմ։ Մեզ այսօր և ընդհանրապես շատ են դիտում երիտասարդները, մանուկները, ինչ կասես նրանց։ Լավ սովորեն ու պարապեն, կապ չունի կիկբոքսը կամ չգիտեմ ինչ, կարևորը պարապեն ձիգ մեծանան, որտև կյանքում պետք կգա։ Հարութ, մի քանի օր առաջ մեկնել էիր Արցախի Հանրապետություն, կպատմես այնտեղի մասին։ Տպավորությունը շատ լավ էր, որովհետև ես ոչ մի անգամ չէի Արցախում, ես դե հանդիպեցի սալդատների հետ։ Բարև ձեզ տղաներ, ես շատ ուրախ եմ, որ ձեր կողքնեմ, ու միշտ կուզենամ դուխով մեր սամարը պահենք։ Որոշը չապով տեղեր գնացինք, դուրս շատ եկավ։ Արդեն 20 տարի բնակվում ես Եվրոպայում, կան արդյոք այնտեղ քեզպես մարզիկներ, ովքեր հայոց երագույնի ներքո հանդես են գալիս։ Հա, շատ կան, մեր Եվրոպայում շատ լավ կպնողներ ունենք հայ, որը մեր հայ դրոշում իշվերև են պահում, ունենք Ջորջիո Պետրոսյան, Մարկ Գրիգորյան, Արմեն Պետրոսյան, Եգիշ Իգորյան։ Երբ սպասենք քո հաջորդ մենամարտին։ Մյուս բոյս օկտոբերի 29-ը Սեդրիկ Դումբեդեմ։ Ցուցադրենք նաև քո չեմպիոնական գոտին, ահա բավականին ծանր գոտի է, հուսով ենք այն կպաշտպանես առաջիկայում, ինչպես նաև հանդես կգաս միշտ հայոց երագույնի ներքո, ահա սիրելի մարզասերներ։ Սիրելի մարզասերներ, իմ զրուցակիցներ գլորի վարկածով աշխարհի չեմպիոն Հարութ Գրիգորյանը։